まずはね、筆の用意とちょっと待って、どっちでもいい、それとも私から渡せばいい。なんかあるの？こだわりないですね。まあ、こう先っぽが綺麗なのやりますか？はい、やりますね。恥ずかしいながら。で本来は、はい、あのまあこれ使うよりも、うん、こういうこれがすずり、すずり、うん、これが炭ね、うん、で水を入れて本当これで作ります。今メイクオクタクやればちょっとオクタクロゼクサーサーフンヘルクテサクナハハナキバイツイスカズバネハムチャオクタクロゼラサーイコチマロスミパナスリアイスズリサヤスズリ Այսինքն թանակ տաշով, տաշիչա, սարկ, սա ջրի հետ ընձոր բանելով, խառնելով, մենց թանակից են սկսում, թանակ ստանալուց են սկսում, բանը կալիգրաֆիա։ Որևէ մոտո-մոտո, թատեպա, մկաշի հիո թագրեջո, կրկրոյն ադանեցքն է, սո でも水入れてこうね、なんかやってみたい人いますか？手にしぺせんスタンのメスタナク、おれまん、ハノンでトンナタンカスルツネベル、バノンチェ、アイレロフ、アセンパイテ、イベイパイティ、アイレロツアラゴヤノマトウチェ、おれ、セヴァスノマ、アセンタニカバンテサスカリメタニノ、アラスタウェイバイ。Նու, դա ասենք են ինչ-որ մենք կարող տեսնենք էլ միրարորին, բայց դա հատուկ ոնց որ այլուս են ըղել բանը, հայտը և այդ գոյացած մոխիրը պատերի վերայից հանում են, մակրում են, ասենք հա, այդ մոխիրը հանում են կենթանու本当にこう書道するときはこれしながらやっぱりメディテーションね、いろいろメディテーションなんかこう心地よくありますたちは、はい、世界でこれしてるしてる時にこうパフォーマンスキラカリグラフィーリラックスしてね、考えよう、でこれでは多分釣れないから。Եթե վանում ես ռիլաքս ես անում, հա, ոնց կարելի ասել նաև կենտրոնանում ես, հա, մակսանում ես և հանգստանում ասում ես գրելու պրոցեսին, հա, դա ոնց որ մեդիտացիայի ինչ որ սենց մի ձևա, պրոցեսական անցումը, հա, で日本ではこういう書道とかのお正月とか特別な時にね、いろいろこう考えながらこう、ね、今まで何かあったとかこれから何したいと考えて一枚の紙に書くっていうのが一つの文化ではある。もちろん、いや、たぶん、ノルタルは、ジャムナカリもノルタリエ、あいつもダーゼロフ、ホルヘロフ、あいつも。սեպական անձի համար կարևոր բաների մասին, կամիկությունոր տարվա, կալիվ տարվա, ինչ-որ սպասեր, մին մաս մեկ ոսկով տենց մտածելով, թանակի տեղց գրհատ, կորոցեսից կսած, մինչ եմ նկարլ, այդ տենց գրելը, Ուշտե տարակերտով։ Նոս պետք է երկեր կամենք կալիգրաֆիան ու կեղատրությունը, թե որպես կեղարվեստ, այդ, թե որպես մշակույթ և մտացել երկեր։ Եկրի, եկրի, եկրի։ Նանդիկան գորայ։薄い炭っていうのを使う。これはすごく濃いよね。元から濃い。そうそう。で今僕が使ってるのはちょっと青いお炭。少し青いやつ。水墨画の。水墨画のやつ。で、これは多分、書道用だから黒いやつ。
Так, ուրեմն թե ինչ գույն ես ուզում ստանալ, մուգ կար, սև, թե բաց, ասենք հա գույնի ավելի, բա, մենակ ես, մերսի։ Այդնեք, կոխի մոյի խաղատ։ Ա, դա ինչ։ Թե բաց գույնի, դա արդեն ըստ դրա որոշվում է, հա, ջրի քանակը, հետո ինչ կան, ու կլուծես այդ քանակից այդ ջրի մեջ, ստեղծագործություններ կան կամ գործ կա, ուզում ես ավելի բաց լինի, լինում որ ավելի մոգ։ Այն ինչ որ ինքնաօգտագործում, ինքը կապ կարելի ասել կապտասև գույնի ավելի շատ, հա։ Իսկ սա իսկ զանը շատ մոգ գույն է, իսկ եթե ուզում ես սա մի քիչ ավելի բաց ջուր են խաղում։ Դե դեպի անո շոդո տոկա սուիբոկ գա դիու նո ա անո քրո դակե դիսյո նե քրո տո շիբո դակարա 色が薄いとか、例えばあのたくさん墨をつけると、うん、あのしっかりした線が描けるけど、うん、ちょっとだけつけるとほらかすかすれって分かります、うん、そういうのでいろんなものを表現するっていうこと、うん、まあ、で実際は楽しくやるなかなか棚木ごいにつや棚木かわつはてにしかんくんなすたわつにんやりしինչքան մկրության կլինի քո սումին, սումի եկեք ասենք, որտեղ ինքը թանախ սումի է ոչվում, դու ստանում ես կամ հստակ ուղիղ գիծ, հա, հագեցած սև գույնի, կարող ես ստանալ ասենք քիչ վրձինի վրա վերթաթախելով, քիչ ավելի սենց, ոնց ասենք, որ լավ լինի, նորոգված, ասենք թե կիսատ, հա, գիծ, այլ ասել, ոչ հագեցած գույնի։ Իստեղ մա պրակտիկա մեջ է բորդին կետը դուստը, դես ավրեն հասկանալի գրի ինչի մասնը հոսկը։ Դե մատաշի գյատի տանում անու գենդայի շոգա, անու տատեղա սեշկին է շոգա շոգտի ու նա տատեղա կո կիրեն կապվեց, ձե高校生ぐらいまでずっとやってて、うん、であの綺麗に描くことが正解ではないから、うんうん、自分がこう描きたいっていうものを今日は試してみようかな。カズさんはイスクスバネソーバーだけど、あれちょっとジャムなんかキッズ。կեղարվես իմ մոտ ոչող, այսինքն նո կարիգրաֆի այն կա, ասենք նո ասենք կլասիկ հա, դրած է, որ գեղեցիկ տարերը գտնում են, կամ նշանները հա, իրոգիվները, և կա նաև իհարկե ոչ, որ դու ազատ ես քո արտահայտման մեջ, և այստեղ արդեն դու կարես տարի ասել խաղալ գծերի հետ, հա, և արտահայտել այդ նույն հիերոգլիֆը այնպես, ինչպես դու ես հիանսկում կամ ուզում արտահայտել կամ ինչ ես ուզում փոխանցած լեզվով գրածով, հա, դա ավելի շուտ ժամանակակից կալիգրաֆեր էլի համարվում, հա։ Մա սույն է մարի։ Կոլե ումա։ Թորի։ Թորի կա։ Ա։ Թորի նոյ։ Այսինքն, որ լավ նայես կամ երևակայությունդ աշխատացնես, երևի կտեսնես թռչուն, այսա հենց թռչունի հիերոգլիֆն է, հա, եթե անցել եք, չեք անցել դեռ, հա։ Այսինքն դա ժամանակակից կալիգրաֆիայի դրսևորման բանից մեկն է, ստեղծական հայտնի ստեղծագործությունից մեկն է։ Դա ասենք սիրտնի, կոկորով մետեսնե։ Դեմոն կոյնոնի կանջո։ Սրա մեջ իհարկե վարպետը, հա, իրա ոտուս գացնուքն է ներդրել, հա, ինքը ուղակի սիրտ չի գրել։ Դե, կանջինո սպարաշի տոքորով դիյունովա, հիտոցումը կանջին է, ճանտո իմի գարում, կարգի շտոնի ոտ են չիլարը։ Եվ կանջի, հանչ ասենք հիերոգլիֆ, կանջի ամնը լավ և հետաքրքիր կողմն է, որ ինքը իմաստ արտահայտում, հա։ Եվ ստեղ այդ նույն այդ իմաստ արտահայտող այդ կանջին, թե ինչպես կգրի և ինչ կուզենա նաև իր այդ սեփական, հա, ներդրում անի այդ իմաստի մեջ, դա արդեն ըստ վարպետի, ըստ հիերոգլիֆ, հա, կարի։ Դուք ունեք ձեր սիրելի կանջի ասենք ես։ Հիրագանա դեմ ինձ ես։ Դա թեկուս հիրագանա բարդի դես չէ, որ դա լինի կանջի, ունեք, որնա։ Ինչ ասում։ Հա, չունես սիրելի կանջի։ Շի, շի դա սոտ ես։
She did. Oh, good, good, good thing. Okay, and Connor? ひらがな、うん、あ、ひらがなのかとか、ひとか、うん、力か力え違う、漢字漢字にしあ、か、ひ、オッケーはい、ひです、あ、火曜日のか火曜日のか音読みが出ると思う確かにオッケーはい、うめす、シルリシルリ漢字うんのだひらがなもオッケーもも、ひらがな。ももも、きれいね。オッケー。難しい。私の、たぶん、あの、飛ぶ。飛ぶ？なんか、鳥の飛ぶ。羽根。羽根。羽根を、羽根を譲るのはあれか。そう、あの、飛行機の、飛行機の人とも羽根。あ、飛ぶ？飛ぶです。飛ぶ。飛行機の。ちょっと難しいね。だから、鳥の羽根にも似てるってこと。そう、なんか、羽根が重なってた。難しいですよね、その字はなんか、うん、順番、書き順も難しいし。でも一番難しいのは1。ああ、シンプル。Ich kann das Schwarzarchitektur wegrennen. Ich kann ein paar Hieroglyphen, Kanji, ein kann das Schwarzarchitektur. 一番難しい。メカとシュワラ。その次が2かな。その次は3ですか。ファジョってややこしさはあるとしばらくない。どの漢字が好きですか？自分は何が好きかな？好きなの。町って字が好き。町。町。いいね。せっかくな感じ。田んぼの谷。田んぼの谷町という。あ、難しいの町。あ、じゃなくて簡単な方を。だからね、あの、死っていう感じも、火っていう感じも、持っても飛ぶもんね、全部どんな死なのか、大きい火なのか、ちっちゃい火なのか、イメージがあるでしょ。参加さつ漢字のは、しかし、ニカバラヤスネカス、イマスタカルマ、リンマナフタアルトルセボルチェ、デキシペシ、マー、カミシペシ、クラクメイズ、ポクル。だから今日やることは、その、上手に書く書道じゃなくて、アートの方をちょっとやってみようかなって。Ein Personal, als solch, jetzt ist es der Ausnahme, wo ich der Meng so wurde, gerätig, ihr Gicht, ihr Roglif gerät, weil, aber ich schütte, nein, kein Kanji, Gerhardwestakan, ha, Masse, je Wortpes, Gerhardwestakan, ha, Gerhardwestikurz, Arvestikurz, Wortpes, Iran.抜かれんか、あれはすごく抜かれんか。もう何回かしたことあると思うんで。なまなまとらすめく、ほら、あてぽつれく感じ、ちょっとあれだ。つけねえ。どうですか、そういうので。インチカセグのまんもてつまんのせん。楽しみにしてみまんのせん。OK。え、そのことは。インチペース？そのスクーター。Ah, seems good. で、もしあのその中で例えば書道だから例えばいろんなルールがあって、うん、ね、止めるとか跳ねるとか、うん、そういうのもあります。うん、でも それをやりながらちょっと、うん、なんていうの一緒に、うん、ただこう線を引くだけじゃ面白くないから、うん、ただこう線を引くだけだと書道じゃないんですよね。うん、だからその中に入りと止めとか、跳ねるとか、そういうことを混ぜて、最初と最後でどう変わるか、試してみようかなって。Das neue Werk, Chenkwang, Wurster, Schotuje, Kalligrafie, Megoati, Kazerchenk, Zoom, Alger, Petke, Naif, Aschwärmeng, Alvers, Gannon, Nereha, Tench, Pesenk, Dorzine, Tenum, Ich, Pesenk, Gang, Antraskitz, Feto, Ha, Kutertschung, Gang, Nersnum,հաներում մոտաս եմ ինչպես ենք թրսնում վրցին ասենք հան, այդ կետերը կամ այդ վերջին այդ էլեմենտը, դան հաներում են ասում, հան? Հաներում. Ինչպես ենք վրցինը վերցնում, որ մենք ստանանք այդ պոչիկը, երի տեսաց կնենք Կալիգրաֆիայի մեջ, հա, ճիշտ ստանանք. Այդ ամեն ինչն էլ ընթացքում արդեն անելով միասին կսովորենք, կյուրացնենք. Ու կտեսնենք առաջին սկզբնական ինչ արդյունք ունենք և本当はね、8個あるんですよ。
小動の基本的です。もっとちっちゃくすると3つ、止め、跳ね、払い、まずこの3つ、止め、跳ね、払いっていうのをね、使いながら字を変えていこうかなと。Okay. Já kámo kaligrafie i šoduiha grelazelmet va utkanon, bajte temenk avelisen sehmenk chansnenk ha yerek himnakan kanoner kan tome, asinkan kamnatsnele ha vrtsni, hane, asinkan et tsnele, mots asmenk yer parai, mots asmenk uarkel ase michasem dran ha, chat tetev zov harai teta doipa木の字を書くときに最後にこうするのは払いですね。あさっきからヘログリフエビパッケラスのメカイラダルチョン、センスカリス、センスイエルカロン、センスカマスカマス、ハラケロ、フォンソル、キヌマハ、アイテタコチュマハライ。トメン、ダルチョン、カムダスコメン、センスカスココロコ。はい。はい。あとはリズムね。はい。やばい、グレルリトン、ないですか。Grel unii ritm, ieroglif unii ritm, unii balans, ritm, e hosco. Zău deșu, ia timp eșoc. Orțe, anec, ha? Aiii, deșu, deșu. Do desco? Ii cosa ai nătere. Sărăta ca na. Zău, măză, fudeo miz de nărăște. Arașin herti, me, da, core de iar măzca? Mă, torie de sole de iar măzca. もし薄い炭に使いたいんだったらこれを水入れて。なんか、手先にチャイスネルガースのハイ。今、バイスカシカテクスラの、フィテオズナバズブイ。このぐらいですかね、先生。少しでいい、少しで。スミンギェフお醤油ペッカーそういうことキシペッカーですね。スミンと醤油は少ない。コーヒーでもいいコーヒー。いいチェーン。やっぱり全然バーツブースターなら、わきジュレカーベラスネル、サジュレカーステカタリコーフラフ。やれび、ネンサイガーのゴール。で、ここで薄いの作って、ここでこういうの作って。あ、そこで。これもいいですよね。一緒に使えばいい。はい。OK。もう助かった。あ、もう水で。どんな下がる？水ちょっとつけて、下がるで。一回拭きましょうかね、ちゃんと。ちょっと、ちょっとぐらいです。いっぱいいっぱいつけて、で、つけるんです。水はもう一つあったかな。できますか？で、基本的に。瓶とかあればいいんですけど、なければ、さっきのプラスチックのは、最初にここまで下ろす。ここまでは柔らかくしないで、最初買った時に、ここまで。Վարձինը չենք թրջում մինչև արմատ, այսպես ասաց, հա, իրա մի կեսից մի քիչ շատ ենք թրջում, թողնում ենք, հա, մի սանտիմետրի չափ կարծես ցույց տվեց, որ պետք չէ ընկղել, ընկղմել ջրի մեջ ամբողջությամբ, օքե՞յ, ես ջուրներ ձեզ համար, հայ, ありがとうございます。じゃあ、さっき漢字を書きますか、とりあえず今、で、クレンケン漢字、ボルボル、アスチンカこれやっぱ自分の字にしようかな。トモキの木に生きるって字にしようか。あ、トモキの木はない。生きるは、まあ、人生。ああ生と死の挟まりだもん。そうです。死も、あの、いろんな死がありますからね。そうすると、儚さとか。ああ。いろいろ考えてそんな中学校の時考えてなかったな。でもなんでこんな若い人が詩と書きたくなるのかそんな字が好きなのか面白いな、また、これはあの何のためですか。筆ちょっとほらたくさん墨入れてる。電メクボーシャタ田中ヴェルツェルブリッツヴェルツィネカワクサノマフリニャトッパイゴルիրա վրա ասենք դնեք սենց բաները, որ ստեղանը չէ կերպոտ իրա ասենց հանցիրով ու ասենք սենց բաները, որ հանատոտ հանատոտ կրինի աշխատեք թանակենք, աշխատեք շատ զգուշ, որ տեղիքը թե կպավ, կպավ, սպիտակ ես հակել, զգուշ կրինես. Ես կսև եմ հակել հատուկ, որ ինչ անեք,腕の持ち方はこう鉛筆に。えげくなくない？天使ペスンバルム、ファッシナチストメルゼル。そして天使ペスンバルムな、マティな、
あるな。はい。ママ。どうしてどうして。ああ、そうね。どうせ見つけ、そんなのどうして。あ、はぎかあるバネです。マストがバネ。このね、ブルチネシャー、アザ、テテル。ここを持つと、ここを持つと動かないんですよ、こんだけ時間。Pentru că voi ște stăviți, a? Vă țineți modic, ai micici fereviți, vă rogăte vor să înseamnă că după mani o vreau de ce cu ce cu tot cu ce să amara. Că o să rupt-o, cum dacă... Îți spun fereviți așa peste să mergi și cam, încă așa azat așa, nu ce? Aici o chihon tu știi, va. Da, asta chi... Nu, părneliu, asta chi nu cu nerea asta. Cam ce? Chiagare de... Ia gana ca tu schi la bară. Hai trei. Hijiu ați cana aici. Ia greluț, ce ai cănă armă că chestia armă că mișcă, nu mă azat tot. Degil de ca. Ca mer grelu ca un nerin, nu-i fac ca să fac, ha? Cara da zembe pe cap. Ia greluț, spasi. Octagorțu mec, spasi, dar ce ai greluț. Care astfel, octagorțu mec, cam cam amboc marmelo vechi, nu știu, zero vechi. Ai amboc marmelo vechi, ha? Ես աս կալի մեկ երելի, հայդ աստել ուզի, աս աս կալ ասել պավոր մեն։ Հոնց ես բրնել, դու լուսեցին ես ինչ էի ասում։ Սաչեր կարգրսում։ Հետի կարևոր մաս էր, ասում ենք գործին է, որ մենք հնարվում ես վերելի, սա, որտև սենց չես կարագրես, սենց են գրում, հա, չենք բրնում մատիկի պես, բրնում ես, էրլի ես, Arimaska, postaci. Arimaska, postaci. Tak, eskiz. Ձերքը լինում է ազատ, ընդհանրապես գրելուց հնարավորն է ձեր մարմինը ազատ է։ Չիչը կական այդ է քո։ Հա, գրելուց ոչ թե ինչ որ անկյունում գրեք, հա թղթի, այլ ձեր ցուղ ամբողջ թղթի բանով, հա, տարածքը օգտագործեք։ Vazvais Dionika Kebai. No, Dionika Kebai. Na nimoru kakesh nayde. Na nimoru kakesh. Okay. Arachin hertin asuma grek zer uzats zer sireli nashana kanjin kam hiragana arats mtatselu kanoneri masin zer uzats zevov. Mo kirei ni kaku to shitara. Ne? Ima ko natteru de sho. Ko iu fu ni kaku to. こういう風に描くと綺麗だね。ここがこうじゃなくて、メイクチェックするらしいじゃん。もしセンスピティにやってきそういう形。漢字がずれ、いなく、えて、えて、こうやって、あ、かみられないよ。あ、もう、あぶし、あぶしられない。いなく、こうね、して、あ、かんずかへれんは。かん、どう、センスバネルちか、かんセンスバネル、かせと漢字ねりめ。Հաջորդը փորձի դրել այս ծածկոցը սենց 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 ավելի է տոմերում որ ասում հենց էտ հրցինը դրնում ես, կիչ պահում ես, հա, ավելի վստախ մտասեմ, հա,
տաղվաներ, հարվածներ, դանատոր վրձնի հարված, ամեն հարվածը ավելի վստահ, ավելի բանցերով։ Ես տեղումա դու քիչ ես քանակով։ Ով հոսոյի մեն։ Դոնգան չկարը երդտով տոքտ է, ինչ է ասում։ Եթե վրձինի ամենան վարի մասն է կաց ես, թե թև եք հպում, նու բարակ աստացվում գիծ է, ինչքան շատ ենք խորացնում, հա վրձինը, ինչքան ժող ենք սեղմում, ենքան ավելի այդ գիծ է հաստանում։ Որձեք դա էլ էլ նկատի ունեցի։ Հետ մի արի, երբեք կրանջի կրելուց, երբեք նույն գծի վրայով, երկրորդ անգամ չեն անսկասնում, մեր դրանում այրա, ասեմ են, եվ դժվարություն եվ է դարպրությունը, կմ առաջին հարվածից ինչ ստացվել է, ստացվել է, իսկ հրասմա տոմ է, հա ասենք, ես չուս բերում ես, միաց ենց հոքով սրտով սենց միատրվում ես ոտցին ես, հետ որ արդեն վերսում ես հանգիստ, հա? Սոպովողական ես, այդ տոմենա, հրակստեղ հասկանում ես Կոկո カズです。はい、よろしくお願いします。元気で。あ、やっぱりそうだってなってる。弱いと薄い。はい。綺麗ですね。難しいな。ごめん。ごめん。こっちはどうですか。立ててますか。Եպեն է փորձել ես կալիգրաֆը։ Հա։ Մինի հատի։ Ոքի ու դեղ այն եղ։ Ավելի մեծ կոլորի շկանայի կանա։ Անո, ձեն տորեց ստարտում։ Ես մեկը վերցում։ Այս թանակը, ես ճուրը, հա։ Թողթ։ Ես մատակարում եմ թողթ։ Այո։ Սիրելի կանջի, որը որ սիրում ես, որը կամ իրականը, որը որ Իմ ձեն բողնաջի վտոս աշտեղ։ Մա բոլոր մեր հանդիթանա, չէ համոր։ Հա, բոլոր մեր հանդիթանա։ Սա հորի գասկինը նո։ Սեց է զուտոն լինի։ Չէ, ձեն հաստության։ Հաստության, նույն հաստությանա, կոմոտոր դրել ես համերը նույնն է։ Ստումբի հողոնը նույն ձև ես ասել ասենք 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 Ես տարիս ենք բաշի ճապոնական թուղթը, որի վրա որպես կանոն, հա, բերում են կանջիները հիերոգլիֆան։ Հենց որ իրանք շահարքի չեն, ունեք մի հատ պատկերացնում եք, ընդդկանես գրեք, որի խաչեք ենք վերցը, իչի մայցուցը շիկա վատասեն այկա, հայ, մածը սենսեի դորդո, հետո
このツルツルは上ですね。トクタミコミツミキシナイツシャルシャルヤミスコミツツルパンハータイハートコムデピンツェベル。オーケー？オーケー。